Este gran omagenele mai bun, gvar să acționăm. Întrebări spanele, ierkuazar, iotva, cani, carcea, puri, zora, masum. Arehtsvațain, hanga, manknerum, aiu asumem spanuțiun. Arehtsvațain, este pe ducea mama. Este întrebări în hairina serei, da, sirakel. Rusa asta a zis că vor ia parte ca tarel. Ieves, haias, Հայաստանի հայ գեներալները իրան շքախմբով սպանեցին իմ որդուն Տիգրան Օհանջանյանին։ Հիմա խոսքս ուղում եմ պարոն վարչապետին։ Ես փոխել եմ 3 կառավարություն։ Իմ տղայի սպանել են Ռոբերտ Քոչարյանի ժամանակ։ Սերժ Սարգսյան և Նիկոլ Փաշինյան։ 3 դեռ կենթանի եք, լավ լսեք։ Ես մինչև մահ փոխելու եմ իմ երեխուն, սպանողը պիտի պատասխանտա, դա կլինի գեներալ, դա կլինի ով ուզումա լինի։ Այսօր խոսում եք արդարադատությունից, այո, ճիշտա, վարչապետը ստեղծեց հանձնաժողով, հանձնաժողովը գլխավորեց այսօրվա գլխավոր դատախազ Տիկին Վարդապետյանին, Տիկին Վարդապետյան, խոսքս ձեզ եմ ուղում, 2022 թվականին, օգոստոսի 29-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեր ծնողների բոլորիս հրավիրեց ձեր հետ միասին, մեր ներկայացուցիչներ էր մեր հետ, բոլորին հրավիրեց իր մոտ և ասաց, քանի որ Տիկին Վարդապետյանը դատախազ է նշանակվել, ես ձեռքերս լվանում եմ, այս բոլոր գործերը տեղափոխում ենք գլխավոր դատախազություն Տիկին Վարդապետյանի հսկողության տակ։ Ինքը շատ լավ դերյակ այս ամեն ինչից, այո, այդ 150 էջանոց ապացույցները իրա ձեռքով գրվել և հաստատվել, և դրանք ճիշտա խորհրդատվական եզրակացություն էր դա, բայց դա դատարաններում արդեն իրավական գնահատական հաստացել, որովհետև այդ ժամանակ գործերը կասեցրած վիճակում էր, այդ եզրակացության հիմա վրա վերաբացեցին, մինչև առայսօր, և է տորը Տիկին Վարդապետյանը մեզ բոլորիս խոստացավ, ինչ ժամանակ տվեք 2 ամիս, ես դատախազությունում անպայման ձեզ կընդունեմ, և կտեսնեք ինչ ընթացք կունենա հավանականը, որ մենք կհասնենք մեր նպատակին, բայց մինչ դա մենք խոստացել էր մեր ծնողներին մի 3 հոգով իրամոտ առանցին խոսակցություն ունեցանք, այն քննիչների, այն քնչական պետերի, այն դատախազների մասին, ովքեր հիմա իրա օրոք չպիտի շարունակեն իրենց աշխատանքը համակարգում։